ben kısalınca onu yaratayım isterim. Bir karar tarafı. Yes, good afternoon, Slava, my brother is Slava Rektov. Yes, good afternoon, I have Arteriyayı Nakhatserutyuna, որ եմ նույնպես միշարք պրոյեկտներ կիրականացնել, good afternoon, հերոմերի միությանը, եվ որոշ-որոշ մասնագիցներին, որոնք նաև պուլիսների հետևում շատ մեծ աշխատանք է տարել, որպեսզի այսօր ամեն ինչը ստացվի։ Փոքրիկ ճշգրտում ունեմ, ոչ թե Արտերյանը կազմակերպում, Արտերյանը ընդամենը պիտի լուսաբանի, կազմակերպում են երիտասարդ կոմպոզիտորների երաժշտների աուս ստեղծագործական խումբը եւ ակտուալ արտադրությունը։ Երկելույսի Հովհաննես Նեմկո, ինչու՞ նկարում դիտագործը նկարչական ակցիայի հիման վրա երաժիշտները կատարել են իմպրովիզ, և այդ իմպրովիզից հետո ուրիշ մեր նկարչական խումբ, որտեղ վերարտադրի դա մեկ ուրիշ մասպարի վրա, որպես անում դիտապորձի երկությունը նաև ես նենքիք ստացվի, և զուգահեր գրողները պետք է նույնպես իմպրովիզ անեն, իրական իմպրովիզ, թե պաստարի վրա, թե իրանքերում, թե ոնց ոնց իրական պատկերացնեն։ Շատ ջերմորեն ընդունեցիք մեր բոլոր երիտասարդները ու իրենց երազանքները ու շնորհիվ այն նախարարությունը, որ դա Գյումրիում ամեն ոլորտում այս իրենց պատկերացրած աշխատանքները ոնց որ սենց գեղեցիկ ձախկերպումներ են, որ ամենտեղից դուրս են գալիս։ Անմար շատ խոսվեց լույսի մասին եւ լույսի մասին։ Կարծում եմ Լույսը Կադարյան չի կարող լինել առանց Բրեզիայի, առանց Նազաշտյան եւ առանց Երաշտյան։ Եվ պատահական չէ, որ ինստիտուցիան որը այս ցերեկը կազմակերպում է, ես դեպքերը ներկայացված են մասնակիցների ժողովածին։ Այնպես որ գները էժանեմ իրական արժեքից, ու կարծում թե գրողներին, թե տարբեր ասացությանը հետաքրքիր ուներ ծանոթանալ։ Միջերս նոր հենց այս տարի ճանաչել էր Լևոն Խնջանի Pixel ցուցանիշը, որի մասին երկու խոսքի գործերը այսօր Վահագուկ այսօր ամեն նորի ցուցադրություն կազմակերպեցին հաջորդ միջանցքում սրանում։ Ցուցահանդեսը թվային աշխարհի իրականության տրանսֆորմացիայի մասին է, այսինքն ինչպես ենք մենք ընկալում հիմա մեր իրականությունը թվային տեխնոլոգիաների միջով։ Դրա համար անվանումը Pixel է և ամբողջ նկարները անցել են այդ Pixel-ավորման էտապը։ This is Andres Fortunalem Boston-ի MIT ուսանողների հետ կապված, որոնք իջավ օգնեցին Դավիթը եւ Արսենը։ Դա հետաքրքիրը այն էր, որ այս ամբողջ զինված լաբորատորիաները զանոք չունեին, բոլոր բացի։ Լույս հիմնադրամի հետ մենք արդեն շատ անգամներ քննարկել, որ ունենք մի հետաքրքիր միտք Գյումրին ստեղծել Living Art կենտրոն։ Այսօր համարենք այսօր առաջին ակցիան է Living Art-ի, որը դրսում իրականում հենց այդ Living Art-ը է։ Շատ լավ, բրավո։ Tonight? Tonight?
հանդիսատեսը որոշ ձևով կամ շատ ակտիվ է ու նաև խանգարող բան ունի, բայց սա առաջի փորձն է, հուսով եմ կշարունակական կլինի այս բոլորը, նաև այլ ձևով, այլ դրսևորումներով կունենանք համագործակցություններ, հատկապես Գյումրիում արդեն գրողներ, նկարիչներ այդ համագործակցությունը շատ ցայտուն ու ակտիվ է, այսօր լավ է նաև երաժշտությունն է ներկա, երաժշտությունը նաև ինչ-որ ձևով կերակշռում է ու հաջողված օր կհամարեմ այսօր։